Բարև։ Ներկայաց խնդրում ազգանուն մասնագիտություն Բարև, ես Աննանում Մանասյան Արմենի, ծնվալում Արցախում, Մարտունու շրջան, քաղաք Մարտունիում, սովորալում Մարտունու դպրոցում, այնուհետև կրթությունը շարունակալում Արցախի պետական համալսարանում տնտեսագիտության ֆակուլտետի զբոսաշրջություն բաժնում, հիմա շարունակում Երևանի պետական համալսարանում էլի տնտեսագիտության և կառավարման ֆակուլտետի մենեջմենթ բաժնում։ Աննա, կարո՞ղ պատմես քո գերդաստանի պատմությունը, շտեղան են իրանք, շտեղան ձեր ընտանիքը, արմատները քու բաբո, դեդո, այդ նախնիներից է պատմությունը պատմես։ Իմ նախնինես սաղ Արցախից են, Սպիտակաշեն գյուղից, ուրեմն ամենամեծը մեր գերդաստանի Այան, հունց ասում են Ղարաբաղավ, մեր թելի տատիկն է, ինքը իմ պապուս, պապին տատին է, ուրան 5 տղա է իլել, որից 4-ը հայրենական մեծ պատերազմի ժամանակ զոհվալն, մեկը պապիկս է, ինքը ողջամնացալ քեցալ չի պատերազմի, իսկ մյուս եղբայրը անհետ կորած է, մինչև հիմա վեր լուր չունինք, շատ ընկտի փնտրտուկների մեջ ընկալ, որ փորձինք ճարինք պեն, բայց գտալ չանք։ Շահեն, Բագրատ, Վաղարշակ, Ռուբեն, Գրիգոր, իրանքն, Շահենը կապիտան զինվոր այլել, զոհվալ է, Բագրատը էլի հայրենական մեծ պատերազմի ժամանակ է զոհվալ, Վաղարշակը Թամանյան դիվիզիայում որպես կապիտան մայոր այլել, իսկ պենը Ռուբենը անհետ կորած է, որի մասին մինչև հիմա լուր չունինք ու տեղյակ չենք, ուրան ընտանիք իլել չի պատերազմում զոհվալ է, թե ինքը ողջ է, թե չէ, մինչև հիմա տեղյակ չենք, բայց շատ ենք ման եկալ, գրեցալ չենք, վեճմին ուրություն, վեճմին տեղեկություն գիտենք ուրան մասին։ Իսկ մեր թելի տատիկին այն ժամանակ տիշ քանշաններն լել տայիս մեդալն է հերոսմայր, թելի տատիկին հերոսմայրի կոչում ընդվալ։ Պապիկս ծնվալ է Մարտունիում, հենց քաղաք Մարտունիում, իսկ տատիկս ծնվալ է գյուղ Նորշեն, ամուսնացալ են տատիկս ու պապիկս ու տեղափոխվել Հայաստան, 20 տարի ապրալ են Աբովյանում, հետո Արցախյան պատերազմի ժամանակ հոպարս եկալ է քեցալ Արցախ պատերազմի ու ընդեղ զոհվալ է, նորից մուք վերադարձալ ենք Արցախ ու էլի հետ եկալ չենք Հայաստան, դե մեկ էլ այս ամեն ինչից հետո մուք նորից վերադարձալ ենք ստեղ, դե այդքանը։ Ինչ պատմություն ես գիտում ընտանեկան կապված պապիկի, տատիկի, նախնիների հետ, այսինք ձեր ընտանիքի մեջ դա ինչ հիշողություն է ունեցել։ Հիշողություն։ Կամ մաչի լավ կամ վատ, ինչ-որ մի բան կապված մոծերի հետ միշտ պատմեիս նրա կամ մի բան։ Հիմնականում սովետական տարիներից լել պատմեիս, գիտում չում ինչքան ավա դույս, ինչքան ավ չի դույս, բայց վեր են վաղտ ավելի արդարալել ամեն ինչ, միշտ այմ սկացալ ու հավասարություն այլել։ Բանվորին գործնալել ընեիս, տնորենը մեծ ուրան գործնալել ընեիս, վեշմին անարդարություն իլել չի ու ամեն ինչ ստուգվեիս այլել, վերը մհենք վեր կարինք այսինք վեր շատ տեղեր կավեջ։ Իսկ տատիկիս պապան Նորշեն գյուղում բրիգադիեր էլել, միշտ էտում լասկանայիս վեր
դեդոն շատ ուժեղ մարդ էր, դուզա ես եմ տեսա դեդոյիս, բայց այդ տարիներին տեղյակ չեմ, տեսալ չեմ, լի գիտացալ չեմ, բայց միշտ պետք է իսնել վեր օրինակ դեդոն նիա մտնում շենը, սախ շենին ժողովուրդը քարանում են վան ընկենում ու գյումոն վեր այդ մարդը կյամա սախ պենամ ու տատին միշտ ասում է մաման միշտ իշե իսելելա կուշկավը ու դեդոին պենստի շողքը վերտսնա իսելել մունքստի խոխորցավ ստի պենին դիվանի նստեիս ընկլա վեր պապա պանկյամա պեն Պատմիսնի պատարել քոցն ունի ամասին հայկի մայկի հյուրանք շտլայան ասին հայակախով ինչ կրթությունն ստացա ինչ դպրոցն քեսա ինչ լեզվական խոսա Ուրեմն պապաս վերտեղափոխվալն Աբովյան, տատին պապին պապաս Աբովյանում ա ծնվել դու ստղի դպրոցն ընկեցալ, բայց վերասմա տանը մերլյուզվալն միշտ խոսալ լուց հետո հոպար արդեն վերզոհվալա տեղափոխվալն Ղարաբաղ տեղափոխվելուց հետո արդեն մամուն չինենչելա մամաս ծնվալա Մարտունիում Մարտունու դպրոցն ա քեցալ բայց դե շատ փիս տարիներ էլ կարթելի հետ է, համասարանքինելի հետ է ու այդ վաղ բարձրագույն կրթություն ստացալ։ Մունքլող ծնվալանք Մարտունիում 4 խոխայենք, 3 աղջիկ մի տղա, կուճիրը տղան ապրիլյան պատերազմից հետո է ծնվել, լոխել Մարտունուցանք, հոգով սրտավ սա Ղարաբաղցինք, Արցախցինք ու մեր խոխորցնել, եթե կարինք մեր խոխորցնել, մեր բարբարը, մեր ամեն ինչը փոխանցլանը գյուրանց։ Մի քիչ պատմես նաև քու մանկական հիշողությունները կապված մարտունի հետ, մի քիչ նկարագրիս այդ տարիները, ասենք մանկության տարիները Մարտունին ինչս հիշում Մարտունու հետ կապված շատ հիշողություններ ունիմ, մանկություն, պատանեկություն, երիտասարդություն, սաղ կապված է Մարտունու հետ։ Մարտունին երևի ամենաջերմ, ամենատակ քաղաքներից մինն էլ Արցախում։ Ընվերստի արդեն այդ Մարտունի կիրեցը կարդումս ստի սրտը դմդմփամ ավենի ես մտում։ Մի պեն կավեր ստի շատ լավ ասված վե ասում է կորցնելուց հետո ավելի շատ սկարոտում, որովհետև դու մի տեղ վեր ինումս, այդքան չզգում այդ կարոտը, այդ սերը, այդ թեկուզ մարդու, թեկուզ իրի կամ հինգիդամ քու հայրենիքի հանդեպ ինչքան կորցնելուց հետո ես միշտում պաշտալ, միշտ սիրալում ու հույսավում վեր ես նորից քինանում Մարտունի։ Մարտունին շատ աշխուժել էլ, շատ երջանիկ ալել, մարդիկ շատ երջանիկ ընելել, հինգիդամ մի տեսակ ստի լող մի ընտանիք ընելել։ Մինը մինին տեսնալավ, բեն թեկուզ այդ բարևը դի Մարտուն միշտ ասում են вообще Ղարաբաղցուց այդ Մարտունեցուց մի լյուզյուն քաղցրա։ Դա դյուզն լի ասալ դի հինգիդամ շատ ջերմ ընկլել ընդեղ միասին։ Սադիկին վղտան սախ հիշում, մեր թաղումը շատ խոխեր քնիլել, հետո կամանց տիպը կասալան, բայց սադիկին վղտանց միջև մենք ընկերներ ունիմ վեր շատ մոտիկում իրանցն հետ, դույզա մենք շատ ընք տարանջատվալ, շատ տարբեր տղեր ընք ընգալ, բայց դե տակապ չունելի։ Մարտունի վեր ասումում, միշտ առաջի հերթին մոնթ եմ երևի ասում, որովհետև կուճիր վղտանց վեր մեզ արդեն պատմալն Մարտունու պատմություն պեն, միշտ անընդհատ մոնթ է, ու մոնթ է աբերտ, տիել միշտ վերասում ենք, միշտ ասում ենք Մարտունի, այնց դի Մարտունի կիրհեց տարերնում հիշում ու մեկ էլ մոնթեին նկարը, ու մեկ է մեր տոնը, ես երևի ամենա
փիսպենը վեր շատում ափսոսում դա վերջի դենումը քեզ հաչում մեր տոն ու ես մեր տան անջում դուս եկալ գոնե հետ քինայի մեր տոն հինգիտամ մեր տանը մի հատ մծ պալմա էլ ինքը համար է իմ տարիքիս ալի ու այդ պալմին տակին մի հատ ղայշանք սկամեկա ընկլել դիրեց միշտի նստեիս ընկլա как будто ստիվեի գլուխ սպիցրցնեիս ունել այդ պալմին իշեիս սախ ստի մտքերս վերանայիս էլ как будто գիտեիս ունա թե ես ստիգում չում շտեղում լիստի այդ հանգստությունը այդ գոնա վերջի դենումը հինգիտամ может լավա դրավ ես ոնց մեր տան անջում դուս եկալ այդ տորնը կապելը տսալ չում վերջի հրաժեշտ չում տվալ միգուցե դա այն բեննա նշանակում վեր ես նորից իդ քինայնում ես սկիչ պիտի հրաժեշտել տայի մեր տանը բայց դե գոնա մետ իմ սենյակավը շորկեի մեր հայատներավը մեր թաղավը գիտեմ իսկ ինչ ես հիշում օրինակ դու 90-ականներից հետո շեծում այդ շարժման մասին Ղարաբաղյան պատերազմի մասին մոնտեին ասեցի իհանա ինչ որ պատմություններ անընդհատ ձեր տանը պատմեիս ինձ դիտես լադա մասին իլալա արծեցի տանը մատ այդ պատերազմի ժամանակ կորուստներ մասնակիցներ պատերազմի ժամանակ Արցախյանը վերսկսվալա պապունք իլելն Աբովյան ու այն ժամանակ վեր նոր շարժումը սկսած ելել միշտ հիշում վեր տատին ասումա գործը տեղից էլ փխջեիս ընկլել կեիս հրապարակ միացում կանչեիս միշտ պայքարալանք ես հպարտանում իմ ընտանիքավս վեր մեծից ամենակուճիր միշտ պայքարալանք ու ամենաշատը երևի ցավալինենա վեր գերեզմաններն ենք թողալ ու իմ հաղթանակ տարած հոպարիս գերեզմանը հատկապես վերին այդ հաշտվելը դա անհնար է Մուք հավասար բոլորս կռվալանք հավասար պայքարալանք ու ամենափիսպենը դա բլոկադան վերմունք մեր կուճիր խոխորցը մեր մամանեն վեր հունց ընք տսալ հունց ըն պայքարում թեկուզ այդ մին գրամ հացին հետ է դա ամենամծ պայքարն էլ երևի գիտում չում էլ հինչ ազգեր կպայքարին այդքան պատերազմներից հետո արդյոք կանտի ազգեր վեր ետ վերադառնում են նորից նույն ոգով ապրում են մուք դա արալանք մուք վխեցալ չնք ետ քինելան մուք անընդհատ պայքարալանք բայց մինչև հիբ ինչքան հատվեր սկնայս պատմությունները շարժման հետ կապված, ծախի հետ կապված այսինքն վեր տարիքից ես կեզ հիշում ու այսինք այդ ինքնությունը հիվա սկսալ վերավորվելը տացած վեր ու հայերս հարավաղում սախում Եկել հայրենասիրությունը մեր մեջ շատ այլել հիշում վեր երևի մի 7-8 տարեկանից դաշնակցությունը ճամփարներ էլա կազմակերպեիս Մարտունիում ուստի մեծ ոգով հայրենասիրությամբ բեն հատկապես են երկերը բանաստեղծությունեն մեզ էստի գիրքեր են լել տայիս բրեիս ընկլել տոն ու են թաղին խոխեքվեքինայիս բեննեիս չնլել ուրյանցել ընկլել պատմեիս այդ ամեն ինչի մասին պատս օրինակ նշտեհը Նիկոլ Դումանը բեն ինչեր են լիրալ մս ինչ պատմություն ունենք մեկը երևի հայրենասիրություն բառ վերասումում իմ պատմության դասատուսում հիշում
ընկեր Բադալյանին եմ հիշում, ինքն դի մի օրիշ ձևյալ էլ այդ պատմությունը պատմես, գիրքին իրաց բարերը վչելա պատմես, ինքը ստի ձերքերավ, պենավ, ինքը վերստի պատմես էլ մեզ, մունք ստի վեր հոստի պիներալ էլ մունք հայ ընկլի, մունք այս ամեն ինչին միջով անցալանք, բայց Ղարաբաղը կուրցնելուց հետո մի տեսակ ստի թևաթափ ստռալ, մի տեսակ հավատը տա, ու միշտ վեր ֆիլմեր ընկլայի շիս ցեղասպանության մասին, մի տեսակ այդ վերջի օրերը ճանապարհ գալի, ես անընդհատ այդ ում հիշում, վեր մարդիկ հունցնել էլ այդ գաղթի ճանապարհը անցկինայիս, ինչքան կարդալում, ինչքան կինոներում եշել, երևի համարյա վեշին պենավ տարբերվալ չմեր այդ ճանապարհը, մենակ նրան ավա տարբերվալ վեր ճանապարհին շատ մարդկանց սպանալ չուն զուտ, բայց դա մունք 3 օր ճանապարհ ենք եկալ ու դա ամենափիս, ամենացավոտ, ամենաչմոռացվող, ստի վերք թողող օրերից մեկն ալա մեր կյանքում վեր դա դիել հետ կամնան, երևի ես էլ եմ իմ խոխորձս պատմլան այդ ամեն ինչին մասին, վեր ուրանք էլ գիտան, ուրանց ծնողնեն, ուրանց նախնինեն, ինչերի միջավն ընցալ վեր ուրանքը պայքարին, հասնել է ամեն ինչին։ Սեպտեմբեր 2020 թվական շարունակել է թեմա սեպտեմբերի 2020 թվականին պատերազմը սկսվել է Արցախում, այդ ժամանակ հունցս գիտացավ, որ պատերազմը սկսվել է, շտեղս հիլա, հինչսլա անենիս, շտեղս կեցավ, առաջին ինչից մտացավ, Վերջ երկու պատերազմների ժամանակ ուսանողում լել ու հանստարալա միշտ է պանկերտ մլա ու մենակ սեպտեմբերի 27-ին հիշում վերասալն Ստեփանակերտի օրվա նվիրված համերգան են, դե մուք ուսանողներ ջահել աղջիկեր կասալնք, լավ է մամա, այս շեբեթը մնանք, ունց մուք պարտադիր միշտ ուրփաթորը կինայիս կլամարտունի, մեկի երկու շապտի կայիս։ Սանք մամա մնանք այս շեբեթ բենա համերգի ինք կինեն, ու դրանա մի քանի օր առաջ սաղին SMS-ներ ա եկալ վեր տարհանման հետ կապված, թե ինչ, ադրբեջանցիք տի մի հատ պենն էլ է սկսած ու սաղ մարդկանց իրա ղրկե իսնել էլ այդ պեները, մուք հետի կարդանք պեն, լավ ես ինչա պեն, ու այդ կշերը ենքանցտի պիս ծիծղելի վիդեոներ ընկլայշի, դե 4 աղջիկ ընկլել, ես ում լա իմ քույրիկս մեկ էլ երկու հատ ընկերուհի, համստի ծիծաղում պեցյուր համասում, խոխը կամ անցլի ծիծղացեք, վեր եսքան շատ ծիծաղում ենք, հաստատ մի պիս պենին նենա, համասում ենք համ ծիծաղում, ես կինայիս ում լել, Սասունցի Դավիթ, այն պաժարն ու թաղնալ, մի հատ մեծ ծելևշ կա էլ, բայց հա հանցում պաժարն ու թաղնալ է, դի կոնկրետ հիշում չում, առավոտ ժամը 7-ն անցայինում, Սյուզին հələ այդքան շուտ երկացած չի, երակենում մի հատ այդ Արծրուն Հովանիսյանին պենը պեցանում, կարդում, քոնինում, ասում Սյուզի խայերիս կացապ, ամա պասկելա մի հատ օզամ տամ իրավիճակ ունցա, դի քունավ ընկնցնում առավոտ ժամը 8-15 աշխատած, եթե սխալվում չում այդ ժամինա պատերազմը սկսալ ու առաջի պենը բոմբը վեր ընգալա, այդ շարիկովը բոմբերը մեր թաղնա անգնում, այդ ծելևշկոցը իրա, ու առաջին ասկոլկան ստի ունցը իմ ու Սյուզին պատը ճանապարհին իրա է այնում, ակուշկեքը, ստի ասկոլկան թխումա, ես ինչա, в общем, տղրներ ասիր ենք ենում կամանց, պեն հալա ճոկում չքինչա կատարվում, տորնը պեց ընկանում, ստի Սյուզին պեց հանում, ես ստի կողկան եշում, կրևա սկսալ, ստի մի քանի տղ մաշին է երվում, մեր խազյայինին ձերքն ու այս մասը, ասկոլքան թխած, ստի մարդիկ դեմ քրնեն այրին ու ծիր քրնեն կապոտ ասպեն վազն տամ,
էլի չնքալա հասկանում ես ինչա կատարվում բեն, վեճ падվալոնինգ, վեճ մին փխչելի տղոնինգ, դե ընդհանրապես դի դեպքերում միշտ բանյան վերասում ընտեն տանը մեջին 4 պատա, ոնց միակ ապահով տղը բանյանա, մեր բանյանը դուսի իրայա։ Մի հատ ակուշկա իրան շտեքինանք։ Մի հատ ստի յորղաննք երոնում 4 հոգավ ստի երկու կրավաթին արանքում այդ յորղաննքցում գլխրներից, վրոդե տո յորղանը մեզ փրկլանա։ Հետո մե հարևաններ հան մինը կյամա տորնը պես համխ շուտրեք, քինանք մեր падվալը, դե падվալ ինչ падվալ։ Այս ստի խալաթած բենած նաշնոյներած լիշերերած բենած քինամանք, այս մեր սյուզի ինկեցին երկու հատ նասկի այնում, ես է նասկի չունիմ կեցած։ Մի հատ նասկին հանում է ինձ տամ։ Կենում ենք ու իբր падվալա, ստի 3 հատ պատա, այն պատը վեր ունցը պիտի քեզ փրկե ինչ որ մի պեն, այդ պատը լրիվ ստիպեց։ Ոստի մուկ նստած եշում ենք լի։ Այդ մե հարևաններն էլ Հայաստանից եկած պեն շինարարներ են լինում, կողքին են լինում շինարարություն ունելիս, մենք այս ինչ պեն բոմբ թխումա, այս մեր սյուզին համա, այս մինը տանկը թխից, էմին падրուշկաս ասում, ահա այս մինը մինամյոտնա պեն, այդ մարդիկ ստի զարմացած մեզ են եշում, պեն, դուք որտեղից գիտեք, բա այս ինչա, ոնց հա, պենի մեջ ընկնի իլել։ Ու հետո մեր խազյայինեն կյամն մեր հետան, մեզ տանում են դիմացի շենքին падվալը, վեր այդ падվալը ավարյոնը падվալա, բայց թե սաղ ժողովուրդը տղն, պատավ է հանգստանում է, ես ու падրուշկոս դե պասոված ընք ինչ հանինք բեն, տանը կալբասայինում մինե հաց, վաստալավ կյամանք մայթ հանցկենում կյամտոն այդ կալբաս հաց բեն յորոնում, հետո նորից սկսում են էլի մեր թաղեն իրա բենան, մեր կողքի տոնը լրիվ փոսա տռնում։ Հետո քինամանք Հելոտրաստի նապրոտիվ 9 հարկանի մի հատ շենք այլել, շենքը։ Այդ շենքին падվալն են քինամ, դղասում են դե շատ լավ ապեն։ Ու ամենահետաքրքիր են այլել, վեր այդ ճանապարհը քինայից արդեն քշիր այլա ժամը 9 պենը, 12 հոգով մի հատ մաշինու մեջ նստում ենք։ Դու այդ ճանապարհը դի քամանք ստի իրային տամ, բայց մի տեսակ այդ վախտը դու վախում չսլի։ Հիշելը ավելի վախելի է։ Ես օրինակ սևեր մենք այդ ամեն ինչի հիշում, ես դի զարմամ լի, ասում, խճում եմ վախտ վխեցալ։ Դի քինամանք ես ու քուրիկս դե առանց կապ, առանց պեն վեշմին այդ կարում չընկապվինք։ 3 օր մնամք այդ падվալմը մենակ։ Արդեն վերջի օրը երևի տղամարդիկ քննում մնացած, մինա ես ու քուրիկս։ Самолёты վերբիցրանում է օդ, այդ տղամարդիկ յամն ասում պատին տակը անցեր, ստի սյուզին ձերքաս ուժեղ բռնում է, ասում է Աննա ձերքաս պես չթողիս, վեր հանկարծ մի բենինի մռնինք միասին ինենք, լի մեզ միասին ճարին։ Այդ ժամանակ մամունք ճարտար են լինում, ճարտար գյուղ են լինում քեցած, ուստի մի պահ կապերը վեր կյամա զանգում տամ մամուն, այդքան վաղ թալա մամուն այդ խոսալ չում, ուստի ինձ ուժեղում լի պահալ։ Բայց վե մամուն այդ խոսամ արդեն ասում մամա, ստո մարդ չի մնացալ, ես ու Սյուզին ենք, ու տղստի սկսում լացինելը, երևի մինչև մին 2 ժամը մամունք կյամն ու տղիտ քինամանք մոստը ու տղ Հայաստանից լիքը երիտասարդներ, մեծ մարդիկ, տաքսիներով, կամավոր մաշիներով սպասեյսին ու մարդկանց, են հյուր մաշին չինում պեն տանում են ու մինն է մուք ընկլել, այդ մաշին է նստում ենք ու քինամանք 4-րդ թե 5-րդ օրը արդեն քինամանք Հայաստան, մեր բարեկամների մոտ, նորից հետ քինամանք ու միշտի մի պեն ալալ վեր այդ պատերազմից հետո արդեն մի օրիշ ձևի մլել այդ ճանապարհներին իշեիս։ Անթատ է Ստեփանակերտա դուսկեիս պեն միշտ ասամստի սախ եշին պեն, ծառերը պեն է, ինչ կա չկա պեն։ Միշտի կինոներում հլալ իշեիս, են Անի պենի մասին, Արևմտյան Հայաստանի, միշտի սեսում, ապավ է մի օր ես էլ ստի հիտի հիշիմ, լի, քինա մի հանցտաղ անկնիմ վեր, ես արդեն սկսիմ հիշելը, բայց կարիմ վեչ քինամ։ Անընդհատ այդ ճանապարհներին ում հիշեիս իլել, հինգիդամ, դուսկեիս մլա մանկեիս, ավելի շատ, ուսանող վաղտը Ստեփանակերտ, այն տարածքում շտեղ ապրեիս մլա փորձամ ամեն ինչ ստի մտապահիմ, ու
հատկապես 20 թվի կռվից հետո վեր ինձ մի պենն ասում նկարեմ, միշտ կաբուտը մեր տոննում նկարում ու ուզում են դետալնեն, պարտադիր հայաթումը դաժան սկա մեկապեն, սախ նկարիմ հանկարծ մոռանամ վեճ եւ երևի ամենաշատը վախում նրան ա վեր մի օր կյամի պահ վեր ես կարին վեճ այդ ամեն ինչի հիշիմ Սկացալս նոյեմբերի 9-ի հաստատող ստորագրալն Ղարաբաղի 70%-ի կորուստը իրեն Շուշիի կորուստը զգացողություններ այլախի մոտ։ Այդ նույն տարվա սեպտեմբեր ամսում երևի սա Ղարաբաղը շրջալում մեր բարեկամներն Հայաստանից եկալ ըմպեն Շուշինեն այդ պեն հունոտի կիրշպեն սաղ շորնք եկալ մինչև կատարու հետվիտ պեն երևի հալա թարմում լել շատ չում հասկացալ ինչա կատարել որտև ամեն մի վարկյան կարող է այդ քո հարազատը թեկուզ անծանոթ մի մարդ էլինի վեճ ամենաշատը մտածեի սումնա վեր հիբն կանգնեցնամ պատերազմը վեր հանկարծ իմ հարազատներիս անամ էփիս լուրջ չսկանամ ու քշերը բարկած ընկլել արդեն ժամը 11-ին իրա եթե սխալվում չում այդ պենը գցելն ինտերնետ քուրիկս ա պիսացալ շատ օշանտարապեն սիստեմա պեն ընկրալ վեր կարդալա ես հələ հավատայից չմն ասամ տիպեն չինեն պեն նու բայց երևի լոխսե գիդեիս ընկլա վեր մի պենի դիմացատային են միակ մխիթարանքը երևի են ալալ վեր քո հարազատն այդ ողջ են մնացալ հատկապես այն դեպքում վեր դու գիտում ըստա վեր պատերազմ չիլել տա ասնի բլոկադային գիզեպի բլոկադան սկսալ ինչս էալ ինչս է դու տալ նու սկզբից մի պահ դեկտեմբերի 12-ից հետո վեր սկսվալա բլոկադան, հետո նորից պեցվալա ճանապարհը կապվալ, երևի մտածալում վերստի, ես հադե նորից պեցվլանա կապվլանա պեն ամեն ինչին են էլի ինչ մասին մտածում պեն, նու Ղարաբաղցին վաբշե ստիմի պեն ունին, վեր իրանց հիթիաթը միշտ պահում էլի, տանեն ինչ էլ չինի, էվելինում ա տեն տիրեց, երևի սկզբից վեր է տեն տիրած պեներա վիոլան կեցալ պեն, հալա ինձրա զգացալ չում, բայց դե այդ վաղտը շատ դիժիրել է տոնքին էլը, մաշին չիլել, Ստեփանակերտ, դի ընկերուհիներ ավկենում ընկպեն, մեկ էլ արդեն ստի վեր մի պենս ոզում, կյամս մագազին ճարում չսեն ամենատարական պեներ արդեն 3-4 ամիս անց, սաղ խանութն ստի դատարկ, ընդհանրապես վիշին պեն չկա, մինչև դաժե են պենս պիշկան, վիշին պեն չկա լի, արդեն հասկանում ես վեր բայս ինչա կատարվում, կամ մի հերթ հայնում դե այդ օրինակ գործի ես քինամ, հունց քինաս այդ հերթին վնը կենաս, հունց այդ միրգը առնիս, հունց այդ հացը առնիս, արդեն երևի վերջը 2 ամիսը շատ տիժերել էլ, հիգենայի պարագաներ ընդհանրապես իլել չի, ստղած դղան հայթայթել լավ, գործա տղնում լավ հիշում հունց հելել, մամաս մարտունի հացի հերթ վնը կինայիս այլել, մզետի հացը ղրկեիս, ես Ստեփանգերտ գրեիս չումլել հացյուրոնին, որովհետև իմ կտրոնս ես մարտունեցի մարտունի ընտամ, իմ կտրոնը ավսկարում չում համել կարում չում քինամ այդքան հերթ վնը կինամ ես, կամ առավոտ գործի իմնում, կամ իրուք շատ ուշայնում, մենակ ես ուստիսկ եմ, մաման ալել, մաման հակուն հացի հերթն լավ վնը կենայիս, ինձ էտի հանց ղարկեիս, ես էլ այդ հաց աղաթում կտրեիս ումլա մնի տանը ստիվե ջեմ պեն այլա տնեիս գործատեղ չայն կլանդը խմեիս վերջին խոտերավ պենավ չայն կլա խմեիս բայց բլոկադան մի տեսակ ինձ էտի համյուրան պիս կողմերոն է համ լավ պիս կողմերը են ավեր ավելի շատ ծնողն են հատկապես այդ կուջիր խոխորձը հետ է
վեր կարում չնպեն ճարին տանին տոն, բայց լավն էլ է նա վերստի մի ծիծղելի պենայել էլ հուվանցկին հեսել է ստի սետկին ասել լիշերիս վեր տեսնած մեջին էսի շկա էս ինչա տանում բայց դրան շտղա է այդ պենը վե ինքը տանում է հետո մինը մին ինքը մայ գնելի սնելա շատ վեր մինի մի պենայել է կեսն է իսայլելի ուրուգը ուշ բլոկադայի ընթացքում երևի ես երկու հետում տակ հաց կերալ մի օր ուրուգը ժամը 3-ին պենին իրա սուրենը մի հատ տակ հաց ա բերում ուստի այդ պահին սաղին երում կցնում խոխակ երկացիկ տակ հաց կա ուստի ժամը 3-ին լոխքունը տեղա երկ կենում այդ տակ հացը մի լավ ստի օտում պեն ու նորից պարկում բայց էքսի օրը հաց չոլինք է ուտելի բտի տակ հալել կերալ ընկլի ու մի օր հաց չի ինում եսում ընկերուհիս տիրուհին մի մագազին ապիցու լոշիկ ընկ ճարում այդ պիցին լոշիկին իրա պեն ընկսում կեչուպ ընկսում ու կցում պենը դուխովկան ուտում ընկ բայց շատ լավ այնում հետո այդ պահին սկսում ստու ամեն ինչ գնահատել եմ թեկուզ են հացը վեր դու ուտեիս սլել պատա չուրանայիս էլ տենքցի ես լակամի կենթանույս սլել տայիս այդ պենի մեջից հետ կամնացալ ստղել արդեն վեր մի պեն այնում ուզում ինչե վերջ ուտիմ կակբուտը գիտում թատայելին են չի մոնք երևի շատ ենք շռայլ ապրալ ու վեշ թա շռայլ այլ աղա ենք ապրալի ու այդ բլոկադան մզետի մեծ երևիստի դասի նման պենալ էլ վեր խոխերքն են թեկուզ են կանֆետը վեր ուտեիսին էլ կեսը տենքցեիս պեն մենք ինչ կանֆետ տենքցիս կանֆետ պիտի ինի վե տենքցիս ու ճամփարին հետի ճամփարանք լա կազմակերպած շտեղ գործնեիս ումլել դի ապրանքն ենք լա որոշակի զակաստված վեր պիտիկյա ուշակյամ այդ պասылկան ուշա հսնում նու մեր տնորեն էստի գործանողներին մեջին ստի թակում բաժանում ապեն շկալադա ինում դի իրանը կիացյամ կարտոշկա երևի ստեղվե մագազինում տեսնաս առնել էլ չսլի այդ կանֆետը գլյուկոզա պեն չկա մնացածն է տի տոնում ղարկում բայց ինքան լավ ու ինձ զգում վեր օրինակ թեկուզ այդ հիգիենայի պարագաններից աման լվանալի մի այսքան հեղուկ ես տոնում ղարկալ մաման են լվնանալի գիտեմ բլոկադան շատ դիժեր ենք տարալ բայց ինչ իլել դե ինչ կարիսանիս դիժեր էլ շատ հատկապես վեր գիտես մնա վե հայկոյիս հետի կանֆետ չկա ինքը կանֆետոտ է ինքն շատ քաղցրագեր է շատ է սիրում մաման միշտ ասում է ամեն օր կեսն էիս մլել կես առավոտ տայիս ուտես ու ասամ շկոլումը հանկարծ ասիս վեճ մեր տանը կանֆետ կա խոխքը գիտեմ վեճլի մեկ է մուք ընկլել տիենեիս առավոտ ստի մի հատ կանֆետ երունեիս մլալ 3:30 մլանեիս ասես մլել դեք այս 3:30-ը կոֆե են խմում խոխք բլոկադին վախտը երևի ստի այն ինչ կյանքում օգտագործել չս օգտագործալս օրինակ մաման կոֆեին տեղ սիսերալ պեննեիս ժարի տնեիս ու այդ սիսերը կոֆե էլ սրքեիս դե էլ մի մեծ պեն ախր սիսերել պիտի ունիվերսալքիս տատին եմ թակում պահած պահուսնեմ պետի դուսնեիս ընկլել մինել իմ հակույս մարդը ճանջերալ պահեիս ու մեր տանը մեշուկավ պենալալ պեսոկայլել չկա ճանջերին կարում չստանից հանցտեղ վեր ծաղեկնեհնին մենք այդ պեսուկը պիտի տար վեր կարար մաղր երոնար դի թակուն տատին պեն ստի պեսուկ պենալա յորնեիս վե հայկոյին ախրը պեն տա քաղցր չայ տախ մեքինա մինե մի օր հանգերունցած պենաս մին անա պեսուկում ճարում է մին անա պենում ճարում գիտա մածում պենես մին տանն մին պատար ալերայինում խոխորցետի պենում թխում դեդ վեր ասում արդեն ես ու երկու քուրիկնես առանձին կինայիս ընկլի իլել այդ բլոկադին վախտը իրանք են լավ ուսանող տանում պենում թխում տորտում թխում պիրում պեն դե ինչ տորտ կեքսլի ստի մինեսքան բայց դե լավ այնում զատո կերալոնք գիտամ խոխեք հետ օր ինձանամ գոհնլել օրայլել վեր հացում սարկալ բայց շատ ուշում տոն եկալ
հաց ու ժամ չնի վե խոխը քոտին, որովհետև գիտում այդ վաղտե պապա Ստեփան կերտալալ գործունելիս ասամավե լավա յուրան քոտին լի, ես էլ լավ է ինչ բեն։ Օր այլ առանց հացնք մնացալ, օր այլ սովածնք մնացալ։ Բայց մեր տանն ընկլա կարևորը, մեր հայրենիքումն ընկլել։ Իսկ Բլոկադայի վաղ հիշնավեր ամենաշատ հերքիզետի պիժել վեր ռանախտակավեր շատ սլայզեից, բայց իլել չտա։ Ես կալբաս շատ եմ սիրում։ Հուլիսի 16-ին վերջի դնումը կալբաս կերել, դա իմ խնամախոսիս օրնալ է, սիտայտի իմ պատրուշկան զորա մի տեղավ ճարալա, դվայստի մի քանի կտոր կտրալ, իբրը ֆուրշետ ալի, ֆուրշետի իր այդ դրել, հուլիսի 16-ին վերջի դնումը կալբաս կերել, մի տեսակ այդ ամենափիս էտ ալա, վեքինա ես մնա մագազին ստի, վե մի տեղ հերթալել էտ ու մլա հրսնից, կաղա կալբասի հերթակ, խաղ կալբաս կա, ու վեր պենը անցնկացալ, հակարիկա մուրջ անցնկացա ամեն առաջի մագազինին ինք մտա կալբասում առակերել։ Ամենաշատը դա, կաղցրի հետ սերջ ունիմ դե վերասիմ կաղցր, մեկ էլ տակ հացինում լել շատ կարոտ էիս, վեր ես հիբում էտ տակ պուրին հացը ու տլան։ Էտ երկու պեն եմ։ Շատ կներեք, կարող եմ ես մի քիչ միկրոֆոնը որ վախանում եմ, եթե մույս կոմի։ Նեշտի դեպք եկա բլոկադայից վերստին հեշողության մեջ մնացալ ակարիստին շիսում ենք Բլոկադայից։ Ну ամենափիս պենը բլոկադայի վաղտ դա են հերթերն ալել վեր տսնայիսում լել ու են հերթեր էդ հացի հերթերը վեր հացի հետի մարդիկ պայքարում են, բայց մի հատ դու մի պահ ստի վեր ես ապրում այլ երկրներում ինչա կատարվում, հունց են զարգանում ու դու 21-րդ դարում հացի հետի պայքարումս ու քինամս ժամերա վնկեմ քեզ հաց հսնում չի, դա երևի ամենադաժան պենն է։ Բլոկադայի վաղտ մի հետում հացի հերթ վնկացալ ու հերթ եկալ այնց հացը հսալ չի։ Ես շատ փիժ ջղայնացած պեն գործա 3 ժամ հարցնիմ, քինամ հաց հերթ վնկեն ամից հսնեվեջ պեն։ Այս ինչ աշխարհ է, այս ինչ երկրում ում ապրում, вообще շտեղում ապրում պեն։ Չարանումս այդ պահ ինչքան էլ օզիս վեճ դու այդ պահը ստի դե լավ լի, yani հացի հետի այսքան դու պայքարիս այդ հերթերն ալել ամենաշատ հիշվող պենը վերստի մնացալ ամեջիս սիգարետին հերթերնում լավ հիշում անընդհատ ստի մանկյայիսում լա պեն դե մեկևե պեն չլել ուտելի դե բանջարեղեն է էլի շեներից պենից վեր ղարկեիս հնա տատինեն պեն ընկլյանես, դուխովկա ընկլա գցիս, դե լուսին ժամա պիտի լինի ախրը, լուսի լավ եկի այսել էլ էդ բադնջան պեն, ստի լող միտեղ կուտրեիս ընկլալ պեն, գցիս դուխովկան ուտեիս, մեկ էլ հիշում վեր ժամը 12-ից հետո մեր հարևանին տանը դայարուշկա կարակալել, մեկ էլ պեն մղր, ես էլ մի հատ բանգաստի պեն ալել, թոզի վարենի ալել, միշտ իզն է տնե իսմլյա, բայց ետ բիրհե իսմլյա տոնլի ախրասամ դեմ տոնը մարդկի հանց տանն լինի, ժամը 12-ից հետո միշտ չայ ընկլել խմեիս, այդ կարակ հավնու պենավ, երևի տետի միշեբ էդ խմալ ընկլի ախրը։ Հիշողությունն է, երևի վերջում վեր միշտ մնամ մարդկանց մեջ ու լավ այնում վեր աշխատումս լավ հիշողություն են միշտ հիշիս, ես էությամբ շատ պոզիտիվ մարդում ու ինձ վեր միշտ մի պեն ասում պատմեմ, ես փորձում ծիծաղելի պեն պատմիմ, հետաքրքիր պեն պատմիմ, թեկուզ են փիս դեպքերն էլ դու հատկապես մունքևե ուսանողներ ավնքլակին ես աշխատեիս ընկլա հանցանիք մեր օրը հետաքրքիր ընցնելի հինգինա
Ադայի վերջի այդ կուլմինացիոն պահերը վեր Ստեփանակերտ արդեն սկսան դուսկյալալի պատերազմը վենուից մի օրեր կորալալ 19-ին է չէ սկսավ։ հա շտավը սինել է բաղթ էլի հուչսրալ Ինչպես միշտ ես մին պատերազմավնել իլալում էլի ուսանող, մենակ, ես ու իմ երկու քույրիկնես առավոտ քինամ գործի, շատ փիս վիճակում քինամ գործի, կեսօրվա ժամն անում, ժամը 1-ը, տաքությունս 39 քանիս, ասում կշանամ վեշլի տոն աբեդանիմ կյամ, հունցը մեր գործատողնը մի հատ դիվան անում, տորնը կապում է դիվանին պարկում, լավ էստի ոզում քունավանցնիմ մի հատ դմփոց հակյամ, ստի գիտում թե այրազումս բեներում տոսնում, սասերում սկանում։ Մի հատ էլա դմփոց կյամ, ստի մտածում ասում լավ, երևի ուչենի, կամ էլա տսնաս կողքին ինչ հնարություն պենն անում, ստի կուբիկ պենը վերածում։ Մեկ էլ արդեն մի հատ մազ դմփոցել վեր կյամա, ստի տղաս թողում ոնում, եշում տոսնում, ոնց մեր հակուշկան արվամա, մի սարի իրա մի հատ ծոխա երինում։ Առաջի Բենը երևի վե ասում, վայ խոխեքս, արմինկան ու ձիանկան կեցած ըննում, դասի տեղյակ չմյուրանցան աշտեղն, ճանապարինն տոնն կինամ, բայց հնարավոր էլ չէ, պահին տյուսկյաս։ Կորում ալերիվ կապը, իմ տելեֆոնս անջատվում է, զարյատկա չինում, լհատի բենին տորնը կապումում, գուրցտեղին տորնը կապում կլյուշն է իրոնում, տոսնում արդեն ժողովուրդ սա խվակվալն է ռոզվեր շենքին պատվալը։ Կինամ պատվալը մի ժամ, 2 ժամ սպասում, մինին տելեֆոն ավզանգում տամպեն, վեշմինը պատասխանում չի։ Քանի հետ էլ ուզում դուսկյամ է տղա մարդիկ թողում չն դուսկյամ, պապանել ասում հայլա տղա տկաց, ոնցը դուսմերլի գել։ Այդ քշերը անցում կցնում, առավոտ ասում չէ կարում չում, պահին չում գյում խոխակը շտեղան պեն, զանգում տամ Սուրենին, ասում ես դուսում գյամ։ Ամա հա դուսեք, մինչև դուսկյամ տստում ինք հեն այդ տրան ռեչին սպասում է ինձ, ուտի մունք ուր ձերքա պրնած, ստի իրային տամ հոբ ես մինանգույն թխստի պատին տակավը պեն վազնք տամ կինամանք։ Գյում չում շտեղ կինամ խոխորցման կյամ, բայց կինամում։ Ես դուս եկած կինամում ու գործատեղը ինձ հետ պենել էլ եմին գործանողն էլ Ալոնան իրանց մամուն տոնը կրկժանել էլ կրկժան երևի ամենաառաջինը նիմտալ թորքերը դու գյումս լիվի արդեն քաղաքն են հսալ թորքերը բայց այդ էլի այդ պահնակյան վեր դու վախում չսվեշ մին պենա դուզակ պատերազմա բայց դու ուժեղս վախում չս ուտի քինամում Սուրենանց տոն ինքը քինամա խոխորցը պենին համասարնին պատվալը մճարում սոված ծարավ խոխեքը վեշին պեն չիրալ ուտելի ամագյում չում տապին հինչ ցլաֆանում կնայն չելել այեն կալա կերա ինքան վերլի դի երկրորդ օրը խոխեքը կյաման միասին ենք հնում հետո պատերազմը վեր ավարտվում է, ապրծնում է, ես վեշ մի փաստաթուղթ երկալած պեներած չմնում ու շատ փիստի պենա մնացալ իմ մեջ վեր ավելի շատ պանիկանա մարդկանց խուճապի մատնալ սաղ քաղաքին իրա սկսում են ավտոմատներով թխել ու այդ պահին գյում չում ստղած տղանես մին ամա կյամն դրոշը տինին պենին կլխեն կայնն քաղաքը ասած պեն ու մունք արդեն ստի մի հատ մեխանիզմ ենք մշակում վեր գոհարին պրավա ունենք կարմա մաշին կշի ինքը մաշինը կշլանա ու մունք սախ նստլանը կինանք բիտի խոջալու պեն այդ բազին կողքը բայց դեղ կինաս ինչ անիս սաղ ժողովուրդն դեղ վեճ պատվալը մնլա վեճ պեն են լա տափերի նստոտած հետո հուա թողան այդ ճանապարհը պես պատար հետո հանգստանում է ուստի լիլիթ քուրիկնել տանը ինչ մնացած այնում սախ դուսա տամ դեն տենտիրած պեներ ախր ուտելի պեմ լոխը տենտիրած պեներալի երևի տանը սալատ պեն ենք սարքում պեն հալա պատկերացնում չկվեմ ուք դուսին կիլան Ղարաբաղը ու վեշ մի վեշ հվակում չոնք
Սուրենը կյամա թա բենա պայքինան քունցը պասպորտը բենը դիրհոլինք Սիմիշ ծիծղել է պատմում քինամում մի երկու փաստաթուղթ յորոնում ու այդ բլոկադին վախտը մի հատ բայցինկա է մնում ինձ հետ առած Փիսետ հենգում լատված դե մենք առաջինը մտքիս հետ է եկալ հետ յորոնի միսն հետ Այդ բայցինկի քյորում ստի սուրենի հրանում թողանում ասում այսաս տրան վախտ նապա բայցինկի հետ ինքը կապետ ու Վեշերես յորմոնում քինամ Ես իմ տասում ծունդականս երջում կալել Բաղվախում սուրենին ասում ծունդականս երջում կալել Բեն դետ մերտոնն էլ վեր ասում էլիս ասունցի Դավիդ ու այդ խաչին տակը վեր արդեն խաչի տակը են ընթորքեր բեն В общем զորավ քինամ բեն արդեն հանգստացած այն երրորդ օրը Ռոզվի շենքումը այդ ֆոկուս ստուդին բենը հրոն Բենայնում տիրեց, դի մի 6-7 հատ ուդրինից էլ այնում տիրեց, վե մարդիկյան տիլիֆոն զայրատ գիտինին, ունց ինձ էլ ասում են վերդույսս կյամ, ժամը 9-ից հետո հանցրա տոն չկյաս, որտև արդեն մտնած այնում գյում չս հուկա քաղաքում ու չկա, տղամարդիկ սաղ զինված, ախրա, թորքերն է քաղաքը տռած։ Ես ինձանա դավոլնի բեն տան հիշքան տիլիֆոն բեն այնում, դի երկու օր յորը մոնում քինամ դա զայրատ գիտինում, մինե ետրնում կյամ։ Դաժե այդ օրերին մունք առաջի տեղահանված մարդկանց վեր արդեն տեղահանվալան իրանց գյուղերը բեն երեն կալել են լա Ստեփանակերտ էլի կամավորական գործեր են գրալ մեր կամավորն են խոխերքը 15-16 տարեկան խոխերք եկան հավաքվալ դիպահեստում ինչ լելա կուրտ կապեն փափուկ շորեր բեն երկու օր տարալանք բաժանալ մարդկանց էլի գործ ընկրալ մեզ զբաղեցրալանք մի բենա վեր պատկերացնիկ վիճլի ինչա կատարվում Երե 4-րդ օրը մամունքն եկալ արդեն Մարտունա, նու մաման բենը պատմում Մարտունա ոնց եկալ, երևի ուրանցա ավելի սարսափելի ելել, քան մերը, վերսի ճանապարհներին սաղ զինված կանգնած։ Մարտունա Ստեփանակերտ 40 րոպեվա ճանապարհ է, բայց մամունք մոտ մի օր եկալան, այնքան շատ ալել բենը։ Պանիկեքը շատ փիսել էլ, շատ փիս լուրեր էր տարածված ու Ամեն ինչ անումս քու սեփական ես այդ փրկելի հետը ու քու կողքիններիդ ամեն առաջերտին լուբոյ մարդել էտա մտածում քու կյանքը դու փրկիս Տարալնք դիրել ես էլ իմ շորս վեր քեցամ հավաքալ պլայտիկ բեն ինչի լելա դեվեշին բեն երջում կարել համստի ես մասում դեսակինան չումել ստի ես մասում դեսակինան չումել էշտեղում քինան վեր կենամ բեն բայց ուզում է չում թողեմ այդ դարակումը Փռնում ստի մի հատ ցլաֆանում սախ են լավ շորերս բեն վերինձն այդ բերում չում բեն կապում կցում զիբիլ ասում հանկարծ թորքերին իչկան լի Մաման է վեստի պատմում ասում սախ տները ու բորկայի մրալ բոլերը լվացալ ագուշկեքը լվացալ տները ղաշանք դասավորալ գլուչն են թողալ տրնանը իրա մաշինել ենք թողալ ընդեղ բիրող չիլել վառելիք չիլել ու այդ քշեր մամունք վերկյաման այդ բայթուն այնում ամենասարսափելին երևի այդ պահինստի հալա պատկերացնում չս ինչա կատարվալ որովհետև կես մարդիկ արդեն են ընդուս եկած քինամն ճանապարհին էմին կեսը վեշերը հավաքած բայց գիտում չի ուրան պապան շտեղա ուրան ամուսինը շտեղա ամենափիս օրը է տալել ու ամենափիսենա վեր դու մինչև մենք կարում չպատկերացնից այն մարդիկան հետ կորած վեր մինչև մենք ճարալ չնուրանք ինչ վիճակում ունիլել հունց են զոհվալ մեր բարեկամներից էլ դի մի հատ դեպք իմ հորքուրիս ամուսինն է զոհվել եկալանք ստեղ հետո նոր արդեն դիակը բերալ բայց դու կարում էլ չես այդ պահին ասիս ես դուշ չում կյամ որովհետև մնացողին վերջը դա իրանց կազմի մեջ մտնել ադրբեջանցիներին հետ ապրելն է վերը դա անհնար է վեշմին ծնող ուրան խոխին կյանքում պահել չի հատկապես դու վեր պատերազմը ստասալ ու Ստի հետս քինում գիդումս առաջներում ինչ ելել դու վեշմենդոնում քո խոխիտ պահել չստեղ
ու ինչ որ մին մեղադրելի հետ է, դա դուս բենչլի, որովհետև հուվերել իներ, ուրան կյանքը կփրկար ու դուս կկեր, հանուն ուրան խոխորձ։ Ու մեկևեստի հետ սկինամ հանուն հինչի։ Տարիներով մունք պայքար ալանք ամեն ինչի հետ է, բայց արցախցին էլ ամարդ։ Ու ոչ միայն արցախցին հայը մարդա վեր իրավունք ունե գոնե ուրա կյանքի մնացած կես տարինեն ապրե, ասում չում վայելի, ասում չում աշխուժինի, գոնե ապրե։ Ոնց է դուս եկալ, քանի օր եկալ այդ 3 օր ճանապարհ ենք եկալ, որից մի սաղ օրը եկեղեցուն տակին ընկլել։ Ստի առավոտ ժամը 7-ին կեցալանք, թե հենց այդ ԿԿԲ-ին ռոչինվը նկացալ։ Մի սաղ օր մինչև էմին օր են ընկլա հələ կալոնում տեղ կանգնած։ Ստի ադյալն է բեմ մակնալանք եկեղեցուն տակին ստի բնության գրկում ստի, բայց դու այդ բա հələ հասկանում չսլի ինչա կատարվում։ Դու այն մտքավս վեր հակինամս կյաս, որտեղ վեշմին վեշվե չվակալանք, վեշ այնքան վեդի մի 2 շորպեն հա ճանապարհին հետ է էսմին հեմին, բայց դի как будто են տպավորություն ալա վեր քինամուկ մինե գիլանանք լի։ Երևի այդ մտքավանք դուս եկալ վեր էլի գիլանանք, որտեղ վեր դու գիտակցումս վեր կյանքում էլի այդ գիլանչս, դա շատ ծանր բեն էլի։ Դա գիտակցում զգում այն մարդով դա ապրալա։ Ու ես շատ մարդկանց վեր խոսում են, ասում են դե փախալն կամ գիտեմ պայքարալ չն, ես նեղվում չում այդ մարդիկ վերտին ասում, որովհետև այդ մարդիկ ապրալ չն։ Ուրանք դա տեսալ չն ու գիտակցում չն տա ինչա։ Ու ես շատ ուրախում վեր իմ դիմացինես ու կան մարդիկ վեր գիտակցում չն տա ինչա, որովհետև դա գիտակցել հետ է դու պիտի ապրիս։ Դու պիտի ընցնիս այդ ամեն ինչի մաչավ։ Ու այդ դժոխքին մաչավ ինչա վեր մուկնցալանք ես կյանքում ոչ մին ցանկանալ չում ընցնա ու գիտա տա ինչա։ Մի օր հետո նոր կալոնան շարժվում է, մենք ճանապարհվում ենք, մինչև մզնետուշոնք եք պենտի բիներել է, վե կյանքում տա օտել չսլի, գյում չսինչա, ուստի մզնետ սխոյ սպիրտեր հելել, տակ են ընկլատին էիս հետ ուշոնքոցը թխծնեիս բեն, ճանապարհին ուտեիս, գոյության պայքարալ էլի, դա օրիշտև երևի կարելի չի բնութագրած։ Թխծնեիս են ընկլալ ուտեիս, առանց հաց, առանց բեն, մի քանի հաց հելել, էտել դե 3 օրվա մեջին ախրը բրծնում ալի։ Ուստի մեր շենին բարեկամներ ամինն ամաս տեսնում, մի հաց դի հաց հատամ, ուստի բաժանում ենք այդ 10 քանի հոգուն մեջին բեն, ու իմ հացը ստի վեր անգում, այդ պահին ստի կռանում յորոնում փչում օտում այդ հացը, էլ ասում չում լի բավաղ օտ աստի հանդի դե հացա պիտի օտի սախրը։ Մինչև հակարի հսնելը, նոտի կալոնավ կանգնելավ պեննելավ եկալանք, բայց հակարի կամուրջը դա մի այլ կարգի սարսափալել, մունք շերնանք ընցալ, ու բախտերնես նրան ավապերալ վեր շատ ստուգալ չն մեզ, նու մա դեպք այլել վեր տղամարդկանց բեն տարալն ստուգալն բեն, երևի կշերել էլ հոգնատն էլ հինչն էլ գիտում չում, շատ ստուգալ չն ենքան վեր մաշինեն, քանի հոգի եք, ու ստի ճիրեր ընտամ, մինե պիչենի, բայց եթե յոր չոնիս այդ պահին գիտումս ինչ են էլի, կամ մի բարդ սխալասիս պրնլանն տանին, ուրանց են այդ իմի պեն պետք։ Դի սուսրած լե հա այդ կամուրջը ընցնում ենք, սաղ շպրտում, հետո արդեն դավեր ընցնում ենք, մեր Հայաստանի զինվորնեն դիջիրավ պենավ ամեն ինչավ օգնում են, քաղցրավենիքավ պենավ, ինչև հսնում ենք ամենաստի առաջի մագազինը, գորիս,
Էտա երևի գիտեմ։ Հետո մի անգամից եկալ ենք մեր բարեկամին տունը, ստեղ տոն ընճարալ, բայց երևի մինչև մենք հլաստի մեր ընտանիքումն էլ մուկ ամեն օր ստի այն հույսավենք վեր մուկ մի օր ետ քինենանք, որովհետև դու վեր պատկերացումս արդեն հետ քինեն չստա խելագարվելի պենա, ուրիշ վեշին պեն։ Ամեն օր մուկ ստի ցիրեկա Երևանում ենք, Հայաստանում ենք, բայց դու քշեր աշկերտ վեր կապումս այն ստերտանը։ Բնականաբար ուզում հետ քինամ, այն ինչս ծրալ չում դղանի, թեկուզ 2-3 տարը մտ անհնարա, որովհետև իրանք 30 տարի շուրջ պայքարալն տրան հասնելի հետ է ու տրան իրանք հասալն ու այսքան շուտ վեշ մինել դա հետ տալ չի։ Հնարավոր է հետ քինանք, բայց դա դրա հետի տարիներ է պետք, դրա հետի խելացի մարդիկ է պետք, դրա հետի ուժեղ մարդիկ է պետք ու ամենակարևորը հայրենասեր մարդիկ է պետք։ Եթե դու սիրումս մի պեն, թեկուզ եթե դու սիրումս քո մասնագիտություն, դու ոզումս այդ մասնագիտությունը ավ գործանից դու պիտի պայքարիս դրան հետի։ Եթե մենք ոզում ենք վերադառնանք մեր հայրենիք, մենք ամեն մինս մեր ձևավ պիտի պայքարենք, թեկուզ տայնի գործ անելավ, թեկուզ տայնի բանվորություն անելավ, թեկուզ տայնի քաղաքական դաշտ մտնելավ, մենք պիտի մզրա գործ անենք, իսկ դրան հետի շատ տարիներ է պետք ու խելացի մարդիկ է պետք։ Երևի սեփական ես Արցախը ինձ էտ իմ սեփական ես սաս շտեղ ես եսում լել, ես գիտայս մնա վեր ես աննանում, ես պիտի ես գործը անիմ, ես պիտի պայքարիմ յուրան հտե, ես լիարժեք մարդում էլ դեղ, դա են անկյունն այլել, շտեղ ես երջանիկ ու մլել, շտեղ ես ուրախ ու մլել, շտեղ ես ինձ թեկուզ անվտանգ չի լել մեր սահմանն, բայց ես ինձ ապահովում էլ զգայիս։ Ես մինչև մենք հավատում վեր ես մի օր ետ քինենում ու իմ սեփական եսս նորից եսա դռնլան։ Հայաստանն էլ է մեր հայրենիքը, բայց շտեղ դու ծնվալս, շտեղ դու ապրալս ինձ էտի սրբությունը ու իմ հիշողությունն ես կապված Արցախին հետ եթե իներվեջ ես գիտում չում միակ պենը վերասում դա երևի ամենալավ պենա վեր էտ հիշողությունն ես ունիմ ու ես մեծ տարիքում տղան դուս եկալ ու ես լիքը մարդկանց կարիմ Արցախի մասին լիքը պեն պատմիմ ու ես մարդկանց վստահեցնիմ վեր արցախցին են պայքարալն ուրանց հայրենիքի հետ է, որովհետև իրոք մուկ պայքարալանք։